Դատարանի այս որոշումը որքանով է ձեզ համար բավարար ու ինչ քայլեր չնայած նշված որ դա պետք է քննարկվի, բայց այնուամենայնիվ ես գեղանկարների առիթությամբ հաջորդ քայլը մոտավորապես պատկերացում ունեք։ Դե ինչպես նշեց պարոն Գևորգյանը, թե վերաքննիչ բողոքները, թե պաշտպանական կողմի կարող եմ հիմա խոսել։ Ինչպես նշեց պարոն Գևորգյանը, թե պաշտպանական, թե մեղադրանքի կողմի վերաքնիչ բողոքները մերժվել են, ըստ էության անփոփոխ է թողնվել առաջացան դատարանի կողմից գայացված դատական ակտը։ Պարզ տրամաբանությունը հուշում է, եթե մենք վերաքնիչ բողոք ենք ներկայացրել 190 հոդվացի համաձայն չլինելու հետ, այսինքն հիմնավոր կասկածի արձանագրման հետ, այս դեպքում պարզ տրամաբանությունը հուշում է, որ մենք պետք է նաև վճռովեք բողոք ներկայացնենք, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք դեռ չենք խորտակցել թե պարոն Գևորգյանի հետ, ինչպես նաև գործող մյուս պաշտպան հետ, այս ուստի միանշանակ պատասխանել, թե մենք վճռաբեկ բողոքը ներկայացնենք, թե ոչ, միանշանակ այս պահին չեն կարող։ Դատարանի թե Առաջինադյանի դատարանի թե վերաքննիչ դատարանի այս որոշումների ձեռնելով կարող եք փաստել, որ օրինակ դատարաններն անկախ են ու անկախ են։ Ինչպես նշել եմ նախկինում, հիմա էլ կնշեմ, Առաջիացյանի դատարանը, թե այսօր վերաքնիչ քրեական դատարանը կայացրել են արդար դատական ակտ, եւ մենք որևէ կասկած անգամ չունենք դատական համակարգի անկախության վերաբերյալ։ Պարոն Ալեքսանյանի վերջո դատախազությունը իր բողոքում ինչ էր նշում ասած հիմնավոր կասկածը։ Դե դատախազության ամբողջ շեշտը կայանում էր նրանում, որ կալանավորման պայման հիմնավոր կասկածը թե սահմանադրական կարգը տապալելու եւ թե առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու մեղադրանքները միանշանակ կա, ինչի հետ պաշտպանական կողմը համաձայն չէ, եւ ինչի հետ նաեւ համաձայն չեղավ նաեւ Առաջիացյանի դատարանը, ինչպես նաեւ վերաքնիչ քրեական դատարանը, եւ նաեւ նշել էր, որ արկա են կալանավորման հիմքերը, որը որ նույնպես արկա չեն։ Կալանավորման հիմքերից վարդ իրականացնող մարմինը նախկինում նշել էր թաքնվելը, քնությանը խոչընդոտելը, որը որ կարա դրսևորվի դատավարության մասնակիցների վրա, որևէ ապացույցներ, որոնք որ նման ենթադրություն կառաջացնեն, վարորդ իրականացնող մարմինը չէր ներկայացրել։ Տեսեք, ստե շատ մի փոքր նրբություն կա, վարորդ իրականացնող մարմինը անվիճելիորեն չի կրում ապացուցման բեռ այս կամ այն հիմքը ապացուցելու, սակայն բոլոր դեպքերում պետք է ներկայացնի որոշակի փաստական տվյալներ, որոնք որ այդ հիմքը հետագայում իր համար ենթադրվում է, որ տեղի կունենա, այսինքն այդ ապագային վերաբերող գործողությունները։ Սակայն ինչպես բոլորիս այդտեղ հայտնի դարձավ, թե Առաջիացյանի դատարանը, թե վերաքնիչ քրեական դատարանը այդ հիմքերը նույնպես չտեսավ։ Պարոն Գևորգյանի մասնակցությամբ քննչական գործողություն մասնավորապես առերեսում եւ հատկապես իվա։ Ոչ, Առաջիացյանի դատարանի կողմից կայացված որոշումից հետո մինչ այսօր Արմեն Գևորգյանի մասնակցությամբ որևէ դատավարական կամ քննչական գործողություն չի կատարվել։ Պարոն Գևորգյանը բոլոր մեղադրանքների մասին է տեղյակ է, և վերջինիս առաջադրված է 3 մեղադրանք. Սահմանադրական կարգը տապալել է, որը որ դրսևորվում է օժանդակությամբ, ինչպես նաև կաշառք ստանալ առանձնապես խոշոր չափերով և փողերի լվացում, որը որ նախատեսված է 197 հոդվածով։ Այդ մեղադրանքը առաջադրված էր օգոստոսի 3-ին, հետագայում դեկտեմբերի 11-ին նրա մեղադրանքը փոփոխվեց և լրացվեց, և արդեն առաջադրվեց այդ 3 մեղադրանքները, որը որ ես քիչ առաջ նշեց։ 4-րդ մեղադրանք չկա, այսինքն ոչ թե հանում ենք, այլ առհասարակ չկա։ Իսկ ի վերջո կաշառքի մասով մի փոքր փակագծեր չեք, բացի ժամանակաշրջանի հետ կապված։ Իհարկե ոչ։ Այն հարցերը, որոնք որ գտնում են նախաքաղաքական գաղտնիքի տիրույթում, ոչ մի նման դեպի հարցերը ես չեմ պատասխանում։ Պարոն Ալեքսանյան, դուք կամ Արմեն Գևորգյանը գրավոր նախազգուշացվել եք նախաքաղաքական գաղտնիք չհրապարակելու վերաբերյալ, թե պաշտպանական։ Այո, այո։